Accent-dan Studio կամ Armen Way։ Մենք սովոր ենք հանդիպելու նրանց ստուդիայում։ Տեսնենք թե ինչպես են ընթանում նրանց պարային process-ները, պարային բեմադրությունները, աշխատանքները երեխաների հետ։ Այսօր մենք գտնվում ենք Accent-dan Studio-ի ղեկավարների Armen-ի եւ Rima-ի անձնական բնակարանում։ Տեսնենք նրանք մեզ կընդունեն, թե ոչ։ Ինչ հետաքրքիր է։ What is this? Oh, buddy. Welcome. Come in. Come and take. What is this? Basic. No. Oh, it's pokri karashk, ne? Nalia. Nalia. Ani amsakan, ne? Meku kes amsakan. Varachin ankam e, perusta ekran nay. Ayo, ya narachi ankam ne. Menk apartek, vor ashkar yamana pokr masnakits es er ashk. Լսի։ Կարելի՞ է։ Համեցեք։ Հյուրեր ունեք, թե ինձ եք սպասում այսպես։ Դուք եք մեր հյուրը։ Շատ լավ։ Շատ հետաքրքիր է, դուք եք տան ձևավորումը, դիզայնը արել։ Այո, ես եմ Արմենը։ Իրար հետ decorate ենք արել, դիզայն ենք արել։ Հետաքրքիր է տաղավարում, այսինքն Accent-dan Studio-ում գունավոր է ամեն ինչ, իսկ այստեղ ավելի համեստ, ջերմակի ու սևի մեջ։ Ինչով է պայմանավորված։ Ուզում ենք տարբեր, դե ստուդիան ավելի միշտ մուզիկա, պարով, ամեն ինչով շարժումով, ամեն ինչով լի եւ գույներն է տենց վառը։ Ես տանը մի քիչ ավելի հանգիստ։ But since we have kid now, I think colors our rooms are going to be changing one by one. Yeah. As well. Իսկ հեշտ է աշխատանքը եւ տանը ընտանիքը երեխայի հետ համադրելը։ Չնայած դժվար է մի քիչ, մեր առաջի բալիկն է, so երկուսս էլ անծանոթ ենք, կամաց-կամաց փորձում ենք ամեն համ գործը, համ տան կյանքը բալանսի բերենք։ So մի խոսքով, ասացիք առաջի բալիկն է, քանի բալիկ եք նախատեսում։ Ամեն ինչ։ I understand. 4, 5. Bits. Bits. I want as much as the God will send us. I want many kids. Yeah, Armen wants a big family, so we'll see. Հետաքրքիր է, ով է այսպես արվեստի գործերի սիրահար, որ այսքան շատ տեսակներ են։ Թե դիզայնի համար է, թե ինչ-որ մեկի նախասիրությամբ։ We are in the dance industry. We are in love with the art, and the most of what we have in this house, it's the family treasure. It's what we get from our grandparents and grand-grandparents and from visiting different places around the world. So it's each piece symbolizes memories of the place we went to. Rima, որն է տան քո ամենասիրած անկյունը? Կասեի ընդառանը։ Ահա, հանգիստ եք սիրում խոհանոց։ Խոհանոց իմ ամենասիրածը չի, բայց Սիրում եք պատրաստել, եփել։ Ճշնասեմ, քանի չէ։ Իմ ամուսինը եփած ճաշը չի ուտում ինքը։ Սալատներ եւ մրգեր մենակ։ Ես ավելի հեշտ է։ Սա հային համար շատ հեշտ է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք Ռիմայի մայրիկն եք։ Այո, ես Ռիմայի մայրիկն եմ։ Փոքրիկի խնամքը ընկել է ձեզ վրա, հա, որ շատ սիրով կատարում եմ, դա շատ երջանիկ եւ ուրախ եմ, առաջին թորնիկս է, շատ մեծ ուրախություն է ինձ համար։ Դա մի քանի բան կպատմենք Ռիմայի մանկությունից, իր հետաքրքիր կյանքից։ Փոքր տարիքից կարծես թե Փարի այդ տաղանդը իրեն մեջ ձևավորվել էր, թե ինչպես չհասկացա, եւ 3-4 տարեկանից նա սկսեց արդեն պարել, այդպես 20 տարից ավել է, արդեն պարում է, շատ հպարտ եմ իրանով։ Այկուհի, կարելի է ձեզ հետ զրուցել։ Չէ, հիմա մենք շտապում ենք շատ։ Իրականությունը այսպեսին է, մարդը իր պահանջներով առանձնացել եւ մենք անհանգստացնում ենք։ Կսպասենք նրան 5 րոպե եւ կշարունակենք զրուցը Հայկուհու հետ։ Իսկ Հայկուհին այս հրաշք փոքրիկի մորաքույրն է եւ տեսնենք թե մորաքույրը ինչ ունի ասելու իր քերոջ մասին։ Սովորաբար քույրը եղբայրը, որ վիճում են, կրվում են, երբ երկու քույր են, հատկապես հակոսների համար են կրված լինում, տեսնենք ինչ այդպիսի պատմություններ կպատմի մեզ Հայկուհին, մնացեք մեզ հետ։ Հայկուհին դուրս եկավ։ Բարև ձեզ։ Ներողություն, որ անհանգստացրեցինք։ Ոչինչ։ Դու գտնում եք այն վայրում, որտեղ մարդը առանձնանում է մտքերը հավաքելու, աշխարհը վերհիշելու, ինչպես եք։
Շատ լավ, դուք ինչպես եք? Շատ լավ, ինչ է ձեր մասնագիտությունը, արվեստի հետ կապ ունեք թե չէ? Արվեստի հետ կապ չունեմ, ես հիմա սովորում եմ, որ բուժքույր դառնամ. Դա հրաշալի է, գիշեք մի քանի հետաքրքիր պատմություններ կապված ձեր և Ռիմայի մանկության, պատանեկության հետ, սովորաբար երկու քույր շատ սիրում են իրար, բայց շատ էլ կռիվ են անում, ինչի համար։ Մենք իրար չենք սիրում, հիմա էլ չենք սիրում, չեք հատակվում, հիմա սիրում եմ, փոքր ժամանակ մեր տարիքային տարբերությունը մի քիչ շատ է, 5 տարի է, ինքը ասենք միշտ տարիքային տարբերություն, ասենք ես 5 տարեկան եմ, ինքը 10, մեր ոնց որ նախասիրությունները տարբեր էին ու մենք միասին միշտ կռվում էինք, չէր սիրում, որ ասենք փորձում էր իր ընկերների հետ ես ընկերություն անեի։ Փոքր ժամանակ ինձ պատնել են, մամաս էլ նոր ասեց, որ պետք է պատնեմ այդ պատմությունը, երևի որ լինում է, որ երկրորդ երեխան ծնվում է, մի քիչ նախանձ առաջանում առաջինի մոտ, ու ինձ մի հատ դեպք եմ պատմել, հիմա ասում եմ նո, որ չպատմեմ, որ փոքր ժամանակ իմ տատիկս մտել է սենյակ և տեսել է, թե ոնց է Ռիման փորձում ինձ պատուհանից դուրս նետել։ Ինչու՞ ռիմ։ Չեք հիշում։ Չէ, ես չեմ հիշում։ Ես հիշում եմ մի հատ ուրիշ դեպք, որ քերիս էր մտել և բռնացել էր, որ ես Հայկու երեսի վրա բարձ էի դրել։ Այդ մեկը հիշում եմ, բայց խոսքով ամեն գնով փորձում էի խեղդել։ Իսկ հետո որ մի քիչ մեծացաք, այդպես հակուստի կռիվներ չէր լինում։ Միշտ, մինչև հիմա էլ լինում է։ Եվ հաղթում։ Ինքը երևի։ Շատ լավ, հետաքրքիր է, այսպես երկար տարիներ միասին ապրեցիք և ձեր ընտանիքում հայտնվեց մի տղամարդ, որը ձեր պեսան է շատ սիրել, դուք ինչ վերաբերմունք ունեք Արմենին։ Ես Արմենին շատ եմ սիրում, շատ լավ մարդ, անձնավորությունը որպես մարդ, շատ լավ ամուսինը, լավ հայրը և մեր ընտանիքը շատ լավ, հանց առաջին օրվանից իրան ընդունել է և շատ ենք իրան սիրում։ Ռիմանը լավ է, թե Արմենը։ Արմենը անկեղծությունը լավ բանա։ Ինչու են քեզ այսքան շատ սիրում։ I don't think it's everyone likes me, but we should have a normal relationship with Rima's family in general and sister and her mother, and I think she's the best mother-in-law, and with her sister we just having fun often. Շատ նեղ ու գաղտնի հարց, ինչը կարող է պատճառ հանդիսանալ, որ դուք վիճեք։ There's a lot of reasons for us to fight. We always fight when I'm late. Problem that she's beside that she's late, she's saying, I'm ready. I'm taking my bags, I'm just taking my car key, I'm like, and I'm taking her bag, so I'm loaded, staying by the door. And she's like, I'm ready. And I'm staying 5 minutes, 15, sometimes 40 minutes. And with the bag holding, so I'm dropping off, I'm going for the, I'm like, get sick, I'm tired. I'm going and I'm just doing something on my phone or on a laptop. She's going to the door and she's saying, oh, you're not ready. Oh, you're not ready. You're not ready. Oh, you're not ready. Այս նախագծի մասին երկու խոսքեր ուզում եմ հրաժեշտից առաջ դուք ասեք, որ գնանք առաջ։ Այս նախագիծը ձեր ընտանիքը ինչ բերեց դանստերը։ A lot of work. More time in the studio, but no, we're this is a great experience for us. We're choreographing together, working together, working towards a big goal for our studio. That's the main thing I will say. We are choreographing under the time limit pressure, so which we never done together. We always choreograph something, but we always had time. So in this particular show, we don't wanna look even close bad or like look down compared to the others. So we are working our best to be our united and more useful for each other at this moment. That's a really good experience for us. Շատ լավ, շնորհակալություն հյուրընկալելու համար։ Շատ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ձեր առողջ, ձեր ամուր ընտանիքին երջանկություն ու շատ բալիկներ։ 6, չէ՞։ Արմեն ասեց 6, 3 աղջիկ, 3 տղա։ 3 զույգ կստացի, պետք է հարագարակ ունենաք։ Thank you։ Եվս մեկ անգամ շնորհակալություն, ստեսություն։ Շնորհակալություն ձեր ընդունելության համար։ Ստեսություն, bye։ Bye. Դանստեր նախագծի նկարանող խումբը գտնվում է Viva Dance Studio-ի ղեկավար քույրերից մեկի, Miss Emma-ի շքեղ առանձնատանը, ուր մեզ դիմավորեցին Miss Marisha, Miss Emma-ն, փոքրիկները և Mickey-ն, այսպես անվանում են Շնիկին։Ինչու են ասում, որ շքեղ է առանձնատունը, եկեք շրջագայենք։
Իդեպ, մեզ բախտ վիճակվեց նաև զրուցել Miss Emma-ի ամուսնու հետ։ Եկեք շրջագայենք։ Ասեմ նաև, որ ոչ բոլորին են թույլ տալիս մտնել փոքրիկի առանձնասենյակ, բայց մեզ թույլատրեցին։ Իսկ իմ ամենակարևորը, օթյակ, կամ ինչպես սիրում ենք ավելի հաճախ անվանել թաթիո։ Ուր անզգույշ լինելու դեպքում կարող է երեխան հայտնվել լողավազանի մեջ։ Եվ հավերժական կրակ։ Miss Emma-ի խոսքերով Սոչիում կայանալիք 2014 թվականի օլիմպիական խաղերի ժամանակ կրակը այստեղից են տանելու։ Իհարկե կտևի 31 օր և 7 ժամ, բայց դա էական չէ։ Ուշադրություն։ Այստեղ տեղադրված է հայկական ավանդական խորովացի ժամանակակից մանղալը։ Զանգահարեցին և հրավիրեցին երեկոյան ընթրիքի։ Բայց մեկ բաժակ սուրճ հյուրասիրելով գործի դրեցին։ Գործել ոչ այլ ինչ էր, քան երեխայի լվացված շորերը ծալելը։ Մենք չզելացանք կատարել այդ բարի գործը, կամ ինչպես ասում են, քաղաքավարությանը զոհ գնալով համատեղ ուժերով իրականացրեցինք փոքրիկի հագուստ ծրագիրը։ Իսկ այդ պահին փոքրիկը նույնպես քաղաքավարությանը զոհ գնալով սովից ուտում էր փոքրիկ մատիկները։ Իդեպ, բոլոր նրանց համար, ովքեր սիրում են դեմքի մերսում, էլեկտրական լամպը օգտակար է դեմքի և ոչ միայն դեմքի համար։ Այս հյուրընկալ տանը ամենակարևորը բոլորը ժպտում են, և այն էլ անկեղծ։ Այսինքն պարային անցուդարձ, 6 պարուսույց, յուրաքանչյուրը 12 աշակերտներով, աշխատել անձավոր միջավայրում, բեմադրել ու պարել օտար պարեր, պարել հանդիսատեսի, հեռուստադիտողի, ժյուրիի առջև, և դառնալ լավագույնը, և դառնալ հաղթող ու շահել մրցանակը, Dunster, պարեր առանց կանոնի մեջ։